Ուրի մշտական հանձնաժողովների համատեղնիստերում եւ այսօրվա մեր նիստը տեղի ունենում տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի հետ համատեղ։ Ինչպես գիտեք, մենք փորձում ենք ֆինանսական հատվածն քննարկելու հետ զուգահեռ նաեւ արդյունքային ցուցանիշները քննարկել, ինչպես նաեւ աշխատանքները կատարված տվյալ ժամանակահատվածում, որը հենց պետք է ապահովի այն արդյունքները, որոնց համար միջոցներ ենք հատկացնում։ Եվ այդ նպատակով մենք հրավիրել ենք նաև փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին, ով կներկայացնի հենց կատարված աշխատանքները այս ուղղությամբ եւ 19 թվականի արդյունքները, եւ նաեւ գիտեք, որ առաջին մասը մեզ մոտ ֆինանսական հատվածը ներկայացնում է ֆինանսների նախարարը պարոն Ջանջուղազյանը, թե պետք մենք հատուկ առանձնացված հատկացումներ չունենք, բայց եւ այնպես կուզենանք իմանալ, թե այս ուղղությամբ ինչ ֆինանսական միջոցներ է նախատեսված եղել եւ ինչպես։ Համեցեք, պարոն Ջանջուղազյան, այստեղ է նաեւ փոխնախարարը, արտաքին գործերի փոխնախարարը, ում հարցնելու պարագայում նույնպես կարող եք հարցեր ուղղել, ինչպես նաև էկոնոմիկայի փոխնախարարը, այնպես որ մենք ունենք թիմ, ով կպատասխանի բոլոր հարցերին այս ոլորտի առնչվող գործառույթների եւ արդյունքների վերաբերյալ։ Այսքանը, համեցեք, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, հարգարժան նախագահներ, հարգելի պատգամավորներ, ինչպես արդեն Տիկին Թանդիլյանը նշեց, բյուջեում առանձնացված ծրագրեր չկան ինտեգրացիոն գործընթացներին ուղված, բայց դա ամենևին չի նշանակում, որ չենք կարող հավասարապես նաև ասել, որ ծրագրերի մեջ կա մեծ կշիռ ունեցող միջոցառումներ, որոնք ըստ էության նպաստում են նույն ինտեգրացիոն գործընթացներին։ Այդուհանդերձ, հաշվի առնելով, որ մանրամասները ոլորտային միջոցառումների քննարկվում են հենց այդ ոլորտների քննարկումների ժամանակ, դրանաբանական կլինի, որ մենք հիմա չանրադառնանք այդ միջոցառումների ուղղություններին, որոնք կարող են այս կամ այն կերպ ազդեցություն ունենալ ընդհանուր ինտեգրացիոն գործընթացների տեսակետից, բայց այդ ամենը ասելով, պետք է նկատի ունենալ, որ կա նաև մեկ այլ բաղադրիչ, որը եկամուտներին է առնչվում, հաշվի առնելով ընդհանուր սահմանի հանգամանքը, մաքսատուրքի բաշմանն է խոսքը վերաբերում, և այստեղ ըստ էության սկզբունքը պահպանվել է նախորդ 2019 թվականի ընթացքում, մենք խոշոր հաշվով ընդհանուր մաքսատուրքի համար նախատեսված սահմանի, ընդհանուր սահմանի տեսակետից մուտքագրված գումարներից լրացուցիչ 12 միլիարդ դրամի չափ մուտք ենք ունեցել պետական բյուջե, սա ֆինանսական ցուցանիշներ, բացի այդ տարվա ընթացքում նաև մենք ունեցել ենք տարատեսակ քննարկումներ մեր գործընկերների հետ հենց ինտեգրացիայի դրամբանության ներքո, մասնավորապես հարկաբյուջետային կանոնների կիրառության իմաստով, ինչպես գիտեք, 2017 թվականի դեկտեմբերին մեր երկրի ազգային օրենսդրությամբ ընդունվել են հարկաբյուջետային կանոններ, որոնք կիրառվում են եւ որոնց շրջանակում է նախագծվում 2018-19-20 թվականի բյուջեի նախագծերը, և դրանք ներկայացվել են հենց այդ տրամբանությամբ, այսուհետև էլ մենք նախատեսում ենք, որ այդպես կներկայացվի, բայց սա ըստ էության նորություն է մեր մյուս անդամ երկրների հետ միության, և հետևաբար մենք այս քննարկումները շարունակում ենք, որովհետև ըստ էության մյուս երկրներում դեռևս շարունակում են գործել նախկինում մեր երկրում եղած կարգավորումների անալոգիայով ձևավորված կարգավորումներ, այս գործընթացը, որը ենթադրում ենք, որ ինչ-որ մի պահի կդառնա միասնական բոլորի համար, որտեղ կարծում ենք, որ այն հարկաբյուջետային կանոնները, որ մենք ընդունել ենք և կիրառում ենք, դրանք անհամեմատ ավելի ճկուն են, լիարժեք և հնարություն են տալիս համարժեքորեն արձագանքել տեղի ունեցող փոփոխություններին։ Բացի դրանից նաև բնականաբար քննարկումներ են տարբեր տեղի ունենում նույն հարկաբյուջետային քաղաքականության ազդեցության իմաստով և պարտքային սահմանափակումների հետ կապված, և այս ամենը, ի վերջո, կարծում ենք, որ կնպաստեն միասնական մոտեցմամբ կարգավորումներ ունենալուն բոլոր անդամ պետություններում, և թերևս այստեղ ես կանգ կառնեմ, և եթե հարցեր կլինեն, կփորձեմ արձագանքել դրան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ջանջուղազյան, հարցերի համար կարող եք հիմա հերթագրվել, պարոն Մելքումյան արդեն իմացա, որ դուք ունեք, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Ջանջուղազյան, եթե հիշում եք, նախորդ տարի այս նույն քննարկումների ժամանակ, քանի որ մեր հանձնաժողովը նորաստեղծ հանձնաժողով է, և քանի որ բյուջեն ամբողջապես ծրագրային է, մենք թեզեր առաջ քաշեցինք, որ ասենք մեր հանձնաժողովը, եվրոինտեգրման հանձնաժողովը թերևս և միգուցե 1-2-ն լինեն, որոնց հետ կապված այս պրոֆիլային ծրագրեր չկան։ Հիմա մենք նաև հանձնաժողովում որոշակի քննարկում ունեցել ենք, գործող կարգը թույլ է տալիս, որ
կամ պատգամավորները կամ խմբակցությունները ներկայացնեն այդ առաջարկները եւ այսինքն մեխանիզմ չկա որ ամբողջ հանձնաժողովը այդպես ռեժիմ կանոնակարգով չկա ես հիմա մի քանի սա ասեմ ուզում որ հիմա մենք նախ տեսնեմ ձեր տեսակետը ինչպեսին է որ մեր հանձնաժողովի գծով եթե մշտական գործող կամ որոշակի ժամանակահատվածում գործող օրինակ օրինակ քանի որ մենք լաստանավ պետքա ձեր կերենք ենթադրում ենք ես խոսել եմ նաև պարոն Պապիկյանի հետ ասենք մցնենք հաջորդ տարվա բյուջեի մեջ մենք արդեն մեր փորձագետները հանձնարարել ենք աշխատել են համապատասխան տեղերում ասենք օրինակ եմ ասում ասենք դա մեկ երկրորդը մենք նախորդ փուլում համաձայնագիր վավերացրինք էլեկտրոնային հետագծելիության ազգային համակարգ ձևավորելու համար հիմա այդ համակարգը ձևավորելու համար սա կարող է մշտական չլինի բայց ինչ որ ժամանակահատվածի համար սրա համար գումարներ են պետք կրնելու կարող է լինի մշտական գործող ԵԱՏՄ-ի էքսպո ցուցահանդեսներ հա հիմա եթե մենք լարսում ինչ որ բաներ ունենք անելու հիմա պիտի տեսնենք թե 21 թվին մենք ընդեղ անելիք ունենք թե չունենք նույնը մեղրո ազատ տնտեսական գոտու հետ կապված եւ այլ եւ այլն ասինքն դուք ինչ կարծիք եք որ մենք ներկայացնենք խոսքը գնում է պատգամավորների խմբի կամ խմբակցությունների մասով ով ոնց կներկայացնի որպեսզի այդպիսի նախագծեր ներկայացնենք ասինքն դա պետք է ներկայացնենք սկզբից երևի պրոֆիլային նախարարություններ հա այնտեղ քննարկվի հետո կարծեմ միջով օգոստոսի 20-ն կամ հուլիսի 20-ը այդ ժամկետը ներկայացման որպեսզի եթե դա հավանության են տալիս մտնի 21 տարվա բյուջեի ծրագրի մեջ եւ դառնա մեր հանձնաժողովի կողմից չասեմ սպասարկող բայց այդ պրոֆիլային ծրագիր այդ ձեր կարծիքը խնդրեմ այդ մասը Շնորհակալ եմ։ Ենթադրվում է, որ բյուջետային գործընթացի տրամաբանությունը դուք նկարագրեցիք ընդհանուր ուրվագծերով, հենց դա էլ պետք է պահպանվի, այսինքն անկախ նրանից, թե նախաձեռնությունը որտեղից է եւ ինչ տրամաբանություն է ընկած դրա հիմքում, այն պետք է որոշակի ճանապարհ անցնի։ Այո, առաջնահերթությունների համատեքստում պիտի գնահատվի այս կամ այն միջոցառման նպատակահարմարությունը ներառել առաջիկա ժամանակահատվածի դա կլինի հենց հաջորդ տարվա թե միջնաժամկետի դա արդեն կախված կլինի բովանդակությունից շրջանակում եւ այդ ներառման վերաբերյալ որոշման կայացումից հետո ինչին բնականաբար պիտի նախորդի այդ ծրագրի դիզայնը ամբողջական որպեսզի հնարավոր լինի պատկերացնել թե ինչ բյուջեի մասին է խոսքը եւ ինչ արդյունքի ակնկալվում հենց նույն ձեր նշած Անուել Քումյան ծրագրային ձևաչափի տրամաբանությամբ, որպեսզի մենք իմանանք, որ այդ ներդրումը ենթադրում է այսպիսի արդյունքների արձանագրում, ընդ որում բոլոր տեսակի ցուցանիշներով պետք տրամաբանական կլինի, որ առնվազն նոր ձևավորվող ծրագրի համար մենք քննարկենք այդ հարցը, եւ համաված ընթացակարգով դա վերածվի բյուջետային քննարկման բաղկացի ուստի այդտեղ արդեն դուք իրավացիորեն նշեցիք դա երկրորդ մասն է թե ինչպես ձևակերպվի սպասարկվող կամ չսպասարկվող, բայց համենայն դեպս կլինի կոնկրետ միջոցառում կամ կարող է լինել կոնկրետ միջոցառում, որը ուղղակիորեն վերջնարդյունքի տեսակետից ինտեգրմանը նպաստող որպես ճանաչվի եւ հետեւաբար դառնա այդ տեսակետից քննարկման առարկա, բայց միևնույն է այն ընթացակարգը ինչ որ նկարագրեցիք տրամաբանական կլինի, որ ինքը անցնի, որտեղ հակառակ դեպքում ինքը չի կարող ընթաց ուղղակի դառնալ քննարկման առարկա եւ բյուջեի մաս դառնալ ժամկետների իմաստով սահմանված է միջնաժամկետ ծախսերի ծրագրի հաստատման վերջնաժամկետը այլ հավասար պայմաններում մենք հիմա ես հասկանում եմ որ նաև քննարկում ենք ոչ միայն այս արտակարգ դրության ռեժիմի այլ առհասարակ բնականոն կյանքով աշխատանքները կազմակերպելու հարցը հուլիսի 10-ն է վերջնաժամկետը միջնաժամկետ ծախսերի ծրագրի հաստատման համար իսկ ազգային ժողովի բյուջեի նախագծի ներկայացման վերջնաժամկետը բյուջետային տարին ավարտվելուց 90 օր առաջ կամ որ նույնն է մինչև հոկտեմբերի 2-ը սրանք են վերջնաժամկետները այնպես որ եթե դրա շրջանակում այդպիսի քննարկումներ լինեն կարելի է շատ բարի ես մի փոքր արձագանքեմ ասինքն մենք սխեման հասկացանք թե ընթացակարգը ինչպեսին է ենթադրում ենք որ եթե գործադիրին հղենք միջոցառում ծրագրեր եւ ինչ որ բաներ ասենք մեր սրտով չլինի կամ մասնակի լինի մենք արդեն հոկտեմբերի 2-ից հետո երբ որստեղ կգանք 21 թվի ծրագրերը կսկսենք քննարկել նորից կարողա դա քննարկման ձևաչափ ունենա որ որպեսզի ներառենք հա ասենք ոչ թե միայն գործադիրը որոշի կամ ներկայացնի այլ հլը փոփոխությունների հնարավորությունները լինում ենտեղ հոկտեմբերի 2-ից սկսած Պարոն Մելքումյան այս քննարկումը մեր բյուջետային գործընթացի տրամաբանությունը բնականաբար չի փոխելու այդ փոփոխությունների հնարավորությունը ոչ միայն վերջին պահը այսինքն ոչ միայն այն պահը երբ որ հաստատվել է
դրա հնարավորությունը լինում է, բայց ընդհանրակարգ ունի սահմանված առաջարկությունների ներկայացում, այդ առաջարկությունների քննարկում, եւ հետո որևէ առանձին վերծրած ծրագիր, ինքն էլ լավ պատկերացնում եք, չի կարող ինքնուրույն միայն քննարկվել, ինքը ընդհանուր համատեքստում եւ այդ ընդհանուր համատեքստում նաեւ պետք է այդ հավասարակշռությունը չխախտվի դրանով եւ հետեւաբար ինքը սովորական ընդհանրակարգը պետք է քննարկվի, շնորհակալ եմ։ Եթե թույլ կտաք դիտարկման եմ պարոն Մելքյան, դուք կարող եք մինչև ձեր հանձնաժողովներում առանձին քննարկում առաջարկ արդեն ուղարկած լինել, որ երբ որ կգան արդեն ձեր հանձնաժողով բյուջեն քննարկելու գալիք տարվա, հա, այդ ճիշտ ժամանակը հենց այդ է։ Պարոն Փամբուխչյան, հարց ունեիք համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Ժանջուղազյան, նշեցիք 12 միլիարդ մուտքը, ճիշտ եմ հասկանում, որ սա ԵԱՏՄ ընդհանուր կասայց այդ մաքսատուրքերի գոյացած գումարը, որը որ նախորդ տարի մեր նաև կոեֆիցիենտը աճել էր 1.11-ից 1.22, այսինքն մի փոքր ուղղակի էստեղ հարց տամ, էլի, տոկոսայինով ինչքան է աճել գումարը, եւ եթե նաև այս տեսեք 11-ի ժամանակ 1.10 կարար X լիներ, հա, շրջանառությունը 1.11-ի ժամանակ X ստանանք ու կարա նորից նույն X շրջանառությունը լինի 1.22-ի ժամանակ աճի, այսինքն սրա հաշվին է աճել, թե ընդհանուր շրջանառությունը եւս աճել է ու նաեւ տոկոսայինը դրանով։ Շնորհակալություն։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Իրականում աճը այդքան մեծ չի, որովհետեւ շրջանառությունը նաեւ շատ չի աճել։ Խոսքը վերաբերում է այդ լրացուցիչ մուտքագրված գումարների մասին, որովհետև 2018 թվականին այդ լրացուցիչը ավելի շատ է եղել, դեպետ մաքսատուրքի մասը, որովհետև հիշում եք կարգավորումն այնպիսին է, որ երկու մասից է բաղկացած, կա որ ընդհանուր կացայով է բաշխումը կատարվում և կա որ ընդհանուր կացայով չի կատարվում։ 2019 թվականին մաքսատուրքի գծով մուտքը ավելացել է մոտարապես 15 միլիարդի չափով, բայց ավելացումը եղել է իհաշիվ այդ չբաշխվող մասի, որովհետև դա հենց ֆիզիկական անձանց վերաբերող մաքսատուրքերից գանձվող, մաքսատուրքերի մասով գանձվող գումարներին ա վերաբերում, և հասկանալի պատճառով կարծում եմ նաև կռահում եք, թե ինչին ա վերաբերում խոսքը, և հետևաբար գումարային առումով ինքը ավելի մեծ չի, քան 2018 թվականին ա եղել։ 2018 թվականին ընդհանուր կացայից բաշխված է 18 միլիարդ, լրացուցիչ բաշխման արդյունքում պետական բյուջե Հայաստանի մուտքագրվածը 18 միլիարդ ա եղել, և դա բացատրվում է այս երկու բաղադրիչի փոփոխությունների տարբերության հանգամանքով։ շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Շնորհակալություն պարոն Ջանջուղազյան, կարծեք թե այլ հարցեր եթե չկան պարոն Ջանջուղազյանին, նոր շնորհակալություն ձեզ, արդեն ձեր թույլտվությամբ բարձրախոսի մոտ եմ ուզում հրավիրել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին, ով ինչպես գիտեք նաև հանդիսանում է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի անդամ և կկարողանա ամբողջական ներկայացնել գործընթացները այս համատեքստում։ Ուզում եմ նորից նշել, որ այստեղ է նաև արտգործնախարար փոխնախարար Քոչարյանը և նաև տնտեսական թիմի մեր փոխնախարարը, որ հարցերի, այսինքն բոլոր հարցերի պատասխանողները այստեղ են։ Համեցեք պարոն Գրիգորյան, նաև ձեզ եմ փոխանցում պարոն Մելքումյան, նախագահություն։ Շնորհակալություն, բարև ձեզ, սարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում հրավիրելու համար։ 19 թվականին մենք ԵԱՏՄ-ում նախագահող երկիր էինք, բավականին հագեցած օրակարգով անցավ, բայց ես ուզում եմ ամենակարևորագույնի կամ գոնե իմ կարծիքով ամենակարևորագույն հարցերին անդրադառնամ, որոնց լուծում տվեցինք մեր նախագահության ընթացքում, այսինքն 19 թվականի ընթացքում։ Պարոն Ջանջուղազյանը խոսեց դրա մասին, 1.22% բաղադրման գործակիցը կարծում եմ լուրջ խնդիր էր, ամբողջ տարի քննարկվել է 19 թվականի ընթացքում և բավականին ծանր կայացված որոշումներից մեկն է, որովհետև ըստ էության մենք վճարվող մաքսատուրքերի դիմաց ԵԱՏՄ բյուջեից ավելի շատ գումար ենք ստանում, մոտ 12 միլիարդով տարեկան, որը իհարկե մասնավորապես Ռուսաստանի և Ղազախստանի և Բելարուսի համար իհաշիվ այդ երկրների է, բայց կարծում եմ հաջողվեց մեզ և Ռուսաստանին հիմնավորել, որ որոշակի
սիմետրիա եւ սուբսիդավորման տրամաբանությունը այդ պայմանավորվածությունը պետք է ունենա եւ այդ իմաստով դեռևս անժամկետ այդ որոշումը կայացվելա որ Հայաստանի համար այդ Բաղդադման գործակիցը լինելու է 1.22 ինչը մոտակա կարծում եմ 10 տարվա ընթացքում դրական սալդոյի էֆեկտ կտա մեզ Երկրորդ կարևորագույն խնդիրը, որը ունի համ դրական, համ որոշ առումով մրցակցայինության իմաստով ոչ այդքան դրական, որ դեկտեմբերին հաջողվեց այնուամենայնիվ ամենաբարձր մակարդակով ստանալ այն համաձայնությունը արտոնությունների մասին, որոնք դուք ես վերջերս վավերացրեցիք, այսինքն հստեության երրորդ երկրներից ներկրվող մոտ 640 միավոր ապրանքների համար Հայաստանը ունի արտոնյալ մաքսատուրք, ինչը որոշակիորեն ազդեցություն ունի այդ ապրանքների հիմնականում սննդամթերք եւ դեղորայք գների վրա, ստեղության մի քիչ իհարկե գործընթացը ներպետական երկարեց, բայց մոտ օրերս ուժի մեջ կմտնի եւ կունենա կարծում եմ իր դրական ազդեցությունը։ Կուզեի ավտոմեքենաների մասով ասել, հարց որը Փորձում եմ այն հարցերը քննարկել, որոնք բավականին ծեծված էին եւ այս մասով ասեմ, որ շատ մեծ դժվարությամբ մեզ հաջողվեց 19 թվականի վերջում սկսվեց այդ քննարկումը, շատ ծանր անցավ, բայց ի վերջո լուծում ստացավ, որ Վրաստանում եւ սահմանին կուտակված հունվարի 1-ից հետո կուտակված ավտոմեքենաները, որոնք չէին ներմուծվել, հաջողվեց որոշակի ժամկետ ստանալ այդ ներմուծվելիք այդ կուտակված ծավալի մեքենաները մաքսազերծել 19 թվականի սակագնով, ինչը որ տեղի ունեցավ, կարծում եմ անցած ամիս ավարտվեց, ամփոփվեց այդ խնդիրը։ Մենք 19 թվականի ընթացքում որպես նախագահող երկիր ամփոփեցինք Իրան, Սերբիա, Սինգապուր ազատ առևտրի համաձայնագրերի ստորագրումը եւ վավերացումը, որ կարծում եմ մասնավորապես Իրանի դեպքում կարևոր հարց է եւ նոր հնարավորություններ ա թե մեր բիզնեսների համար, թե ԵԱՏՄ այլ երկրների բիզնեսների համար, այդ իմաստով այս խնդիրներն էլ են այլևս ամփոփված։ Եվ պետք է նաև ասեմ, որ 19 թվականի ընթացքում ԵԱՏՄ 5-ամյա ռազմավարության վրա ինտենսիվ աշխատանքներ ա գնացել եւ ինչ կարեւորագույն հարցեր են կնդեղ արձանագրվել եւ ներառել որպես լուծման ենթակա խնդիրներ։ Խնդիր համար 1, որ մենք համարում ենք, որ ԵԱՏՄ-ը կարգավորիչ եւ իրավական փաստաթղթերը բավարար բովանդակություն չունեն այն մասով, որը վերաբերվում է ԵԱՏՄ-ը անդամ երկրներին, որոնք չունեն սահման։ Այսինքն մենք միշտ բախվում ենք մի իրավիճակի հետ, որ կարծես թե կարգավորումներ կա, կանոնակարգված է, բայց այդ կանոնակարգման մեջ մենք չենք զգում, որ անդրադարձ է կատարվում այն խնդիրներին, որոնք վերաբերվում են տարածմանը, այսինքն մասնավորապես երկու դեպք այսօր ունենք ԵԱՏՄ-ը, որտեղ այդ խնդիրը շատ սրվում է, դա Հայաստանն է եւ Կալինինգրադը, եւ այդ իմաստով ռուսական կողմի հետ հաջողվեց ռազմավարության մեջ արձանագրել, որ սրանք հրատապ խնդիրներ են, որոնք լուծման կարիք ունեն, որովհետեւ ԵԱՏՄ-ն, երբ որ ինչ-որ առևտրի կանոն կամ մաքսային կանոն է սահմանվում, եթե մեջը միանգամից չի անդրադարձ կատարվում, որ եթե այդ ապրանքը ԵԱՏՄ-ի տարածքում շարժվում է հատելով սահման, ապա ինչ ա տեղի ունենում, մեր մոտ միշտ պրոբլեմներ էր տեղի ունենում, եւ կա դրա երկրորդ կողմը, որ երբ որ մենք միասին պայմանավորվում ենք ԵԱՏՄ-ի երկրների հետ ինչ որ միասնական քաղաքականության մասին, մեկ էլ պարզվում ա, որ այդ միասնական քաղաքականությունը իրականացնելիս Հայաստանը ունենում ա ասիմետրիկ վիճակ, որովհետեւ ունի, ենթադրենք, տրանսպորտի մասով կամ կանրադառնամեսա հենց գազի մասով տարածման հատված, որը ենթադրում է ծախս։
Եվ սրան մենք անդրադարձել ենք այն տեսանկյունից, որ եթե մենք միասնականության վերաբերյալ որոշումներ ենք կայացնում, միշտ պետք է հաշվի առնենք, որ օրինակ, եթե գազի մասով ի վերջո գանք միասնական սակագների որոշման խնդրին, այդ որոշման մեջ անպայման պետք է անդրադարձ կատարվի Հայաստանի դեպքին առանցին, ու մենք որոշենք միասին, ոնց է հատուցվում մեր հավելյալ ծախսը, որը առաջանում է ենթադրենք Վրաստանի տրանզիտի պատճառով։ Այսինքն սա հաջողվեց 19 թվականին սենց ուղղակի սարքել ֆունդամենտալ խնդիր ռազմավարական մակարդակի, որը ամենաբարձրացյանով է հաստատվելու, ու այդ իմաստով դա հնարավորություն կտա, որպեսզի մենք ընթացիկ աշխատանքներում միշտ ասենք, Ժորժ ջան, Միվարկյան այս կետը ենթադրում է, որ պետք է ունենա հավելյալ ենթակետ, որտեղ պետք է պայմանավորվենք իրար հետ, ինչ է տեղի ունենում այս միասնականության հետ Հայաստանի պարագայում, որը ունի հավելյալ ծախս կամ հավելյալ գործողություն անելու խնդիր։ Երկրորդ խնդիրը, որ մենք այնուամենայնիվ մեր գործընկերների հետ պայմանավորվել ենք, որ սկզբունքը մեր ազատ չորս մասնավորապես ապրանքների ազատ տեղաշարժի ենթադրում է, որ մենք պետք է լարսում սահման չանցնենք, որովհետև եթե մենք լարսում անցնում ենք սահման, դա նշանակում է, որ հայկական կողմի շահերը այդքան էլ պաշտպանված են, որովհետև եթե Ղազախստանից մեքենան գնում է Ռուսաստան, ինքը ուղղակի գնում է Ռուսաստան առանց սահման անցնելու ԵԱՏՄ տարածքով, եթե Հայաստանից մեքենան գնում է Ռուսաստան, որը էլի համարվում է շարժ ԵԱՏՄ տարածքով, ինքը սահման է անցնում լարսում, եւ այդ սա նույնպես արձանագրված է, որ մենք պետք է գտնենք կարիդորի ռեժիմ, որը ենթադրում է, որ մաքսային ձևակերպումներ լարսում և որևից է այլ երկրում ԵԱՏՄ-ը պետք է հայկական մեքենան տվյալ դեպքում ուղղակի չանցնի, որովհետև դա համարվում է ԵԱՏՄ-ը տարածք ու պետք է ենթարկվի այդ կանոններին, և ստեղ իհարկե էլեկտրոնային պլոմբի գաղափարն է, որը էլի արձանագրված ամենաբարձր մակարդակով, որը մեզ որպես լուծման պարտադիր պայման, բայց միակ, որ մեր գործընկերները բոլորը ասում են, որ ամբողջ տարածքում ԵԱՏՄ-ը այն պահին, որ պահից մենք ունենանք միասնական էլեկտրոնային կապարականքում, այդ խնդիրը ավտոմատ համարվելու է լուծված, այսինքն ինքը ուղղակի բերը անցնելու է սահմանը, արձանագրվելու է պլոմբը, որ ինքը անցավ, և ուրիշ ոչ մի մաքսազերծման կամ որևէ այլ վարչարություն սահմանի վրա չի լինելու։ Եվ իհարկե մի խնդիր էլ, որ կարծում եմ երկար քննարկված էր և լուծում ստացավ, դա դրոշմներն էր ոսկերչական իրերի, որ փոխադարձ ճանաչում լինի, ինչը որ էլ ինդուստրիայի համար կարծում եմ շատ կարևոր է, ոսկերիչների և ադամանդագործերի, ստեղ նույնպես կարծում եմ ինչ-որ լուծումներ ունեցանք, սրանք այս այն կարևորագույն հարցերներ, որոնք ունեն շատ ռազմավարական նշանակություն, ըստ էության սրանցով ենք զբաղվել 19 թվականի ընթացքում, և այսինքն զբաղվել ենք շատ հարցերով, բայց այս հարցերով նաև տրվել են լուծումներ։ Շնորհակալություն, եթե շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցեր խնդրեմ փոխվարչապետին, Վաղարշակ Հակոբյան, խնդրեմ։ Պարոն փոխվարչապետ, շնորհակալություն զեկույցի համար, իսկապես շատ կարևոր կետերի անդրադարձակ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հուզող, կարծում եմ արդի շրջանում ամենակարևոր հարցերից մեկը գազի սակագնի հարցն է, և այս հարցի լուսմանը, քանի որ սպասում է ամբողջ ազգաբնակչությունը, սա ըստ էության նաև մեր կառավարության որոշ գործընկերներ արդեն կարծիք են հնչեցրել, որ ստեղծված արդյունքից կարծում եմ մենք բոլորս գոհ կմնանք, սա շատ կարևոր է ֆիքսել, բայց և այնպես օգտվելով առիթից ես ուզում եմ մի քիչ, քանի որ ձեզ հարց ուղղելու հնարավորություն կա, անդրադառնալ ինձ համար շատ կարևոր մի խնդրի, դա Մեղրու ազատ գոտու հարցն է,
Մենք բազմիցս զրուցել ենք այս հարցի շուրջ, ես գիտեմ, որ տարբեր աշխատանքներ տարվում են, վերջի անգամ մենք խոսեցինք կառավարության հարցու պատասխանի ժամանակ, երբ էկոնոմիկայի նախար պարոն Խաչատրյանը ևս տեղեկացրեց, որ հարցը ընթացքի մեջ է, բայց դրանից արդեն անցել է շուրջ երկու ամիս, և քանի որ դուք եք վերահսկում այդ պրոցեսը, ցանկանում եմ ևս մեկ անգամ հասկանալ, ինչ ձեռքբերումներ ունենք, ուր ենք հասել, և ի վերջո ունենք ինչ-որ բան, որ այդ ծրագիրը գոնե սկիզբը երևա, ի կատարածման սկիզբը երևա, քանի որ իմ խորին համոզմամբ, երբ այդ ազատ գոտին սկսի ամբողջ թափով աշխատել, շատ մեծ օգուտ է տալու մեր երկրին ամենատարբեր տեսանկյունից, իսկ առաջնայինը դա Իրանին, ԵԱՏՄ, ոչ միայն Հայաստանի, այլ ԵԱՏՄ բոլոր երկրների հետ կապելն է, այս պատճառով ուզում եմ լսել, թե ինչ աշխատանք ունենք արած այստեղ, շնորհակալություն։ Փոխվարչապետ Միվարկյան, ես մի բան ասեմ, հարցադրումը տեղին էր, ես հիշեցնեմ, որ մեր հանձնաժողովը դեռևս անցյալ տարի սեպտեմբերի կարծեմ վերջին քննարկել էր, և պայմանավորվել ենք ձեր մասնակցությամբ, որ 3 ամիս հետո պետք է անդրադառնանք, մենք հայտնի պատճառներով համավարակի և այլն ձգվեց, հիմա բնականաբար կանդրադառնանք, բայց մի որոշ ժամանակ անց, երբ որ կգա դեպի սեպտեմբեր, հոկտեմբեր, առանձին հանձնաժողովում քննարկենք։ Հիմա ուղղակի ուզում եմ արձանագրել, որ հանձնաժողովը մեր որոշում ուներ երամսյա ժամկետում անդրադառնալ, սա համարենք, որ որոշակի անդրադարձ է։ Շնորհակալություն հարցի համար, այդ դեպքում ես կոնցեպտը պատմեմ, այդ մեր հանդիպումից հետո ինչ տեղ ունեցավ, ինչ ենք քննարկել, ուր ենք եկել, ու առանձին տեղեկանք կա, ենթադրվում էր, որ այդ հարցը լինելու է, փոխնախարն էլ համ տեղեկանք կներկայացնի, համ կարող ավելի մանրամասը, բայց ես ուզում եմ, որ մեր մտածելակերպը այդ հարցի շուրջ, ինչին մենք եկանք, որպեսզի միասին, եթե կարծում եք, որ դա սխալ սկզբունք կլինի, արդեն հիմիկվանից սկսենք ճշգրտել մեր անելիքները։ Մենք կարծում ենք խնդիր համար մեկ, մենք պետք է մեղրի ազատ տնտեսական գոտի, մեր համար պետք է նշանակի, որ մաքսային սահմանը, ոչ թե պետական սահմանը, այլ մաքսային ու հարկային սահմանը գտնվում է մինչև այդ տարածք մտնելը, ու եւ արժույթային կարգավորման մեր օրենսդրության տարածումը ոչ թե պետական սահմանին դադարում, այլ այդ մաքսային սահմանին, դա կոնցեպտ համար մեկ, այսինքն կա մի հատ գիծ մինչև պետական սահման, որը ազատ տնտեսական գոտու սահմանն է, այդ գիծը անցնելուց հետո ըստ էության համարվում է ապրանքը արտահանված, արժույթային կարգավորում, այսինքն կոպիտ ասած այդ սահմանը անցնելուց հետո արտարժույթով մարդը իրավունք ունի այնտեղ առևտուր անի, ու այդ սահմանից հետո, չնայած դեռ պետական սահմանը չի անցել, ինքը համարվում է ապրանքը արտահանված այլևս, և եթե այնտեղ կա ձեռնարկություն, որը ինչ-որ բան անում, ինքը մեր համար համարվում է ոչ ռեզիդենտ հարկային, արժույթային և մաքսային օրենսդրության տեսանկյունից, որտեվ ԵԱՏՄ-ի կարգավորումները այդ հնարավորությունը տալիս է, ու մենք պետք է լիարժեք դա օգտագործենք։ Սա բովանդակային իմաստով այդ մեր հանդիպումից հետո երկար քննարկում եղավ ԱԱՀ-ի հետ, և ի վերջո այս հրաշուրջն ենք հիմա կարգավորումներ տալու, մի մասը կարգավորումների հարկային իմաստով կարծում եմ կամ նախորդ կամ դրան նախորդող կառավարության նիստում հավանության արժանացավ, մնացած բոլոր այդ խնդիրները, որոնք բխում են այդ մեր պայմանավորվածությունից, փոխնախարը կներկայացնի, իսկ գազի մասով, այդ որ դուք, ես ենթադրում եմ, որ նաև դա էլ ձեզ հետաքրքրում, ես ձեզ ասեմ ինչ տեղի ունեցավ մասնավորապես ԵԱՏՄ հարթակում, որը իրականության մեջ անձամբ ես շատ եմ կարևորում հարցի լուծումը ստանալ կամ այդ հարթակում, կամ գոնե այդ հարթակում, այսինքն վերջին նիստից հետո կարծիքներ էր հնչում, որ Ռուսաստանը մերժեց կամ չհամաձայնվեց Բելարուսի և Հայաստանի առաջարկին, բայց ես ուզում եմ օգտվելով առիթից մի քիչ ճշտեմ, ինչի մասին էր խոսքը։
Այո, կար առաջարկ, նախաձեռնությունը մերն էր եւ նախագծում ռազմավարության կետը շարադրված էր հետեւյալ կերպ, որ տարածման եւ մատակարարման սակագները ԵԱՏՄ տարածքում պետք է նույնը լինեն բոլոր 5 երկրների համար, որը մերժվեց, բայց ռուսական կողմը իրականության մեջ ոչ թե մերժվեց սկզբունքը, այլ մերժեց 5 երկրների կոնցեպտը, ասես 4-ի համար հենց հիմա համաձայնենք, նույնը կլինեն, բայց 5-ի համար ոչ, որովհետև Ռուսաստանը ունի յուրահատկություն եւ այն ինտեգրացիայի ավելի խոր մակարդակ խոսակցությունը ու քննարկումը Ռուսաստանի նախագահի հենց տեղից է գա, որ ասում է, բայց եթե այդ աշճանի միասնականությունը, դա ենթադրում է ավելի խոր ինտեգրացիա։ Ինչի համար եմ սա ասում, որ մենք չենթադրենք, որ 19 թվականին աշխատանք արվել, որը հետո տարի վերջին պարզվեց, որ ուղակի չի ընդունվում եւ դրանով ամեն ինչ ավարտվեց, այդպես չի, մենք հենց հիմա ունենք համաձայնեցված կետի նախագիծ, որը ֆիքսում է մի պայմանավորվածություն, որ բոլոր կողմերը, այսինքն ռուսական կողմը համաձայնա, որպեսզի տարածման եւ մատակարարման սակագինը, որը գազի գնի դեպքում շատ մեծ նշանակություն ունի, արժեքի երևի 80%-ը դրանից է կախված, իրենք պատրաստ են միասնականության, բայց դեռ իհարկե մասնավորապես բելարուսական կողմը, ես չասեմ մենք ինչ դիրքորոշում ունենք, հետո ավելի պաշտոնապես դրա մասին կխոսենք, բայց բելարուսական կողմն էլ պնդում էր, որ չէ, 5-ի համար պետք է նույնը լինի, ինչը նշանակում է, որ ստեղծան Ռուսաստանը իր սուբսիդավորման գործիքները եւ այլ եւ այլ, այդ ամեն ինչը դառնում է կամ միասնական, կամ ինքը այդ հնարավորությունը կորցնում, այսինքն այդ իմաստով 19 թվականի աշխատանքը այդ հարցի շուրջ ունի որոշակի նախնական արդյունքներ, որոնք ի վերջո ես կարծում եմ կամփոփվեն եւ որոշակի տեսք կստանան, ու չեն համարի, որ արդյունավետ չէր դրա շուրջ բանակցությունները ԵԱՏՄ հարթակում, ես հիմա էլ եմ համոզված, որ ամենաճիշտ պայմանավորվածությունը գազի գնի շուրջ, դա ԵԱՏՄ հարթակն է, ինչի համար, որովհետև դա ամենա ինստիտուցիոնալ ու իրավական ճիշտ պայմանավորվածություն ունենալու ամենալավ հնարավորությունն է, որովհետև այս երկկողմ պայմանավորվածությունների շրջանակում ամեն տարի սահմանին գազի գին քննարկելը բավականին բարդ խնդիր է, եւ խնդիրը բարդությունը չի միայն, որ ժամանակատար է, այլ խնդիրը նաեւ, որ ներդրողի կամ սպառողի համար տեսանելի չի դրա գոնե միջնաժամկետ ապագան, այսինքն ռազմավարություն կազմելը ու մեջը դնել էներգետիկայի գին բավականին դժվար է մեր բիզնեսների համար։ Շնորհակալություն։ Ինչո՞ւ եք, պարոն Հակոբյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, ես լիովին կիսում եմ ձեր այն տեսակետը, որ ընդհանրապես գազի գնի սակագնի քննարկման եւ այլ կարեւորագույն հարցերի քննարկման հարթակը դա ԵԱՏՄ հարթակն է։ Համենայն դեպս ԵԱՏՄ հարթակը այնպիսի հնարավորություններ է տալիս, որ մենք բոլորս հասկանում ենք, որ դա 1-5 նույնիսկ 10 տարով, չէ՞, այլ դա շատ երկարաժամկետ process է, հուսանք, որ այն բոլոր նպատակները, որ շատ լավ բարի նպատակները եւ ինտեգրացիոն process-ները ավելի խորը կազմակերպելուն միտված նպատակները կհաջողվի իրականացնել, սա ես լիովին համաձայն եմ սրա հետ, բայց ես կուզենայի ավելի կոնկրետացնել գազի սակագնի մասով իմ հարցը, մեղրու հետ կապված փոխնախ արդյոք թեզեկությունի ես կշարունակեմ քննարկումը նրա հետ։ Ես ուզում եմ հասկանալ, քանի որ ուղղակի ուզում եմ հասկանալ, հնարավորություն կա, դուք շատ տեղին նշեցիք, որ մի տարվա կտրվածքով չքննարկվի, եթե նույնիսկ չհաջողվի վերջնական համաձայնության գալ 5-ի մասով, 5 երկրների մասով, բայց գոնե Հայաստանի մասով գալ այնպիսի համաձայնության, որ չգիտեմ, մենք նորից սրան անդրադառնանք 5 կամ 7 տարի հետո կամ թեկուզ 3, այսպիսի հնարավորության, այսպիսի հնարավորություն այս պահին կա, թե ոչ։ Շնորհակալություն, ես կարծում եմ այսպես, ինքը այն հայտը, որ այսօր հայկական Գազպրոմը ներկայացրել է
հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով պարունակումա ներդրումային ծրագիր, որը 10 տարվա է։ Ես հույս ունեմ, որ դա նաև նշանակում է, որ մենք, այո, ընդեղ որոշվում է զուտ մարժան, բայց ամեն դեպքում ունեմ կարծիք, որ գոնե այդ քայլովը կայում է նրա մասին, որ հայկական Գազպրոմը հասկանում է, որ մենք այսօր պետք է քննարկենք ու պայմանավորենք մի սակագին, որը ունի երկարատև կյանք, այն իմաստով, որ եթե պլանների մեջ կա ներդրումային ծրագիր հաստատել և իրականացնել, և միևնույն ժամանակ համոզմունք չունեմ, որ սահմանին գինը առնվազը չի թանգանալու, այդ պարագայում դժվար կլինի հասկանալ, թե ինչի են դա անում, որովհետև բնական է չէ, որ հենց սահմանին գինը թանկացավ, այս ամբողջ պրոցեսը գործընթացը, որ հիմա տեղի է ունենում, ինքը ուղղակի կանգնելու է և ընդհատվելու է ու դառնա նոր։ Միևնույն ժամանակ հայտ ներկայացնելու հիմնական, այսինքն բազիսային հիմնավորումները հայկական Գազպրոմի, դա ներդրումային ծրագիր իրականացնելու անհրաժեշտությունը բոլորն էլ լսել եք, որ այլևս անխափան, որակյալ և անվտանգ մատակարման համար անհրաժեշտ են ներդրումներ, այդ պատճառով մենք ցանկություն ունենք վերանայել սակագինը։ Այսինքն ձեր հարցին պատասխանելով, գործողությունների տրամաբանությունը ոնց որ թե այդպիսին է, գոնե այս պահին, բայց եթե ինձ ասեք, որ ֆորմալ դուք տենց բան ստորագրած ունեք, թե ոչ, ցավոք սրտի ոչ, որովհետև գիտեք, որ դեկտեմբերին ժամկետը լրանում է այն պայմանավորվածության, որը մենք ունեցել ենք, ձեռք ենք բերել 2 տարի առաջ, բայց հույս ունեմ, որ այս գործընթացը վկայում է այն մասին, որ տրամաբանություն չի լինի, որպեսզի այդ հարցին էլի անհրադարձ լինի։ Կարծում ես էլ մի քանի հարցեր ունեմ, հարգելի գործընկերներ, միջև մեր գործընկերները էլի հարցեր կտան, տեսեք, էլի մեր գործընկերոջ հարցի շարունակությունը և ի լրումն, առաջինը Մեղրու ազատ տնտեսական գոտու հետ կապված, ճիշտ է, պարոն Սիմոնյանը երևի կարտահայտի, բայց տեսեք ինչ է, մենք արդեն մոտենալու է 1 տարին, օգոստոսից սկսած անցյալ տարվա, իհարկե հայտնի պատճառներ կան, դեռևս քննարկում են, կան կարծիքներ, լսել եմ, որ նրա նպատակահարմարությունները էլ է քննարկվում, թե արժի ընդհանրապես ունենանք այդտեղ ազատ գոտի, թե չէ, այսինքն այս առումով, տեմպ տալու առումով, արագացնելու առումով, ինչում նա խնդիրը, որ այս կառավարման սխեման կամ ես կողմ, կամ այն կողմ, այսինքն եթե մենք երկար մտածենք, ես չգիտեմ, այդ մտածելուց է կախված լինելու, որ նա սկսի գործարկվել, թե չէ, սա մեկ, և եթե ենթադրենք, որ ինքը դրական առումով մենք գտնում ենք, որ մեզ պետք է, դա նշանակում է, որ պետական բյուջեում մենք արդեն, ինչ որ ես ասեցի պարոն Ջանջուղազյանին, արդեն պետք է նախատեսենք ինչ-որ միջոցներ, պետք է, պետք չի, թե ուղղակի մրցույթ ենք հայտարելու էլի, որ կան շինարարություն անեն, և բայց կարծում եմ, որ մենակ սահմանը հետ տալու այն խնդիրը, դա մրցույթով չի, դա ըստ երևույթին պետության գործն է, այսինքն հիմա արդեն, եթե այդպիսի բաներ կա և մենք գնալու ենք այդ ճանապարհով, նշանակում է մենք պետք է բյուջետային ծրագրեր նախատեսենք որոշակի, չգիտեմ, 2 տարում ենք, 3 տարում ենք, այսինքն սա արագ, որտեղ հիմա մի տարին կանցնի, մենք որպես խորհրդարանական վերահսկողության մարմին պետք է հասկանանք, մենք որ ուղղությամբ ենք գնում, սա մեկ։ Երկրորդը կապված գազի գնի հետ ամենակարևոր արձանագրումը, կարծում եմ այն պետք է լինի, որ միջև հիմա գազի գինը սահմանի վրա որոշվել է 2 ձևաչափով, այսինքն Ռուսաստանի կառավարություն, Հայաստանի կառավարություն, հիմա մենք ինչ ենք անում, գնում ենք դեպի ԵԱՏՄ-ում որոշում ներկայացնելու, այսինքն այդ ֆորմատը հնարավոր է գործի էլի, թե մենք պետք է ԵԱՏՄ-ում այդ հարցերը լուծեն, գազի գնի, թե հիբրիդային է, նայել կարող ալնի, նայել կարող ալինի, որին եք դուք նախապատվություն տալի, ստեղ և դրական և բացական, և այս առումով ինձ հետարքրում է, որ միջև հիմա գազի գնի սահմանում է եղել է 2 պայմանավորվածությամբ, այլ ոչ թե նավթի գնի հետ շահկապված, այսինքն այդ ֆորմուլայով չի եղել, երբ որ նավթի գները իջան, այս վերջի փուլում մենք ասում ենք, որ մտածենք, սա է ճիշտ, թե նա է ճիշտ, հիմա ԵԱՏՄ-ը ես խնդրեի մյուս երկրները, ասենք Բելարուսը, Ղրղստանը, էլի տենց 2 խեղմայով են, թե փոխկապակցված է նավթի գնի հետ, կա տենց բան թե չէ, և եթե գնում ենք ԵԱՏՄ-ը ընդհանուր հարթակ, ուրեմն ընդեղ միասնական ուժերով ենք այդ խնդիրը առաջ տանում, և երրորդը, որպեսզի շատ
ծանրաբեռնեմ, դա բավականին եւս երկու հարց, մեկը լաստանավի խնդիրը։ Եթե մենք արդեն արձանագրել ենք, որ Lars ունի նվազագույն, չեմ ուզում այդ թվերը ասեմ, 120-ը մուտք ու ելքը 800-ը գնում, տեղ չկա։ Եթե ենթադրենք այս աստվածտան մենք հաղթահարենք այս խնդիրները, աճի տնտեսությունը, ի վերջո նա չի սպասարկելու։ Հիմա եթե մենք ուզում ենք լաստանավ ունենանք, դա նշանակում է էլի պետք է այդ խնդիրը դնենք 21 թվականի բյուջեի մեջ։ Չգիտեմ, միգուցե ձեռք չենք բերում, բայց ինչ որ բան անում ենք դրա հետ կապված, որ շահագործենք եւ էլեկտրոնային պլոմբները, կապարակնքումները, որ ճիշտ ասեցիք, որ որպեսզի չկանգնի Lars-ում սահման չասնենք, սրա մասին ես շատ եմ ասել, եղանք մենք Lars-ում, բայց մի բան հասկանանք, որ ցույց են տալիս սպայկան եւ այլն, այսինքն սահման անցնել չի նշանակում, որ տրանսպորտային վերահսկողություն չի անել ռուսական կողմը, ասենք թե քաշը շատ է, այս ապրանքը ֆիտոսանիտարական տեսանկյունից, այնտեղ սանկցիաների ԵՄ-ի հետ կապված ծակման բնույթը ինչ է, ո՞նց է, այսինքն արդյոք դա նշանակում է, որ երաշխի կատալի էլեկտրոնային պլոմբը, որ ցանկացած պայմաններում դրան չեն կանգնացնելու, բեռը թափեն ստուգեն, եթե տենց օպերատիվ տվյալ կա եւ այլն, ոնց որ մենք տեսնում ենք, թե դա երաշխիք չի տալի, որտեղ սրա մասին ես շատ եմ ասել, Ռուսաստանի մաքսային ծառայությունը վերապահված է Ռուսաստանի դաշնության օրենքով, նաեւ տրանսպորտային վերահսկողություն իրականացնելու գործառույթը։ Շնորհակալություն, պարոն Ալքման, կարևորագույն հարցերի անդրադարձակ, վերջից սկսեմ։ Մենք իրականության մեջ դեմ չենք կամ վարչարարության կանոնների դեմ ամեն ինչ կանենք, որպիսի լինի մաքսիմալ սիմետրիկ ու չլինի վնաս մեկ երկրի տնտեսարար, բայց այդ Lars-ի խնդիրը ամենախ այս պլոմբների էֆեկտը ու Lars-ի խնդրի լուծումը, որ նույնիսկ եթե տենց բան անեն, Lars-ում չանեն։ Որովհետև եթե մենք միասնական տարածք ենք, ինչի է պետք ֆիզիկապես ամենանեղ ենթակառուցվածքում սկսել այդ վարչարարության գործողությունները։ Մեր մարտավարությունը այդ հարցի լուծման հետևյալն էր, որ որպեսզի այդ ամեն ինչ չխառնվի իրար, որ ու դառնա ավելի բարդ քննարկում, մենք ասում ենք՝ լավ, եկեք զուգահեռ երկու բան քննարկենք՝ վայրը վարչարարություն անելու եւ վարչարարություն անելու կարգո կանոնը։ Եկեք առանցին քննարկենք, բայց եկեք սկսենք վայրից, որովհետեւ ինչպես դուք ճիշտ նկատեցիք, Lars-ը ֆիզիկապես ամենաանհաջող տեղն է որևէ գործողություն անելու, եթե նույնիսկ այդ գործողությունները իրականացվում են իդեալական, բայց միևնույնն է, հենց այդ կուտակումը ինքնին խնդրեմա, եւ այդ իմաստով ես ասեմ, եթե մեզ հաջողվի գոնե վայրը պլոմբների միջոցով, դա այսինքն կասկածունեք, խնդրեմ գնացեք Ստավրոպոլ-բանում, չգիտեմ, Կրասնադարում ձեր միջոցառումները իրականացրեք, բայց ոչ սահմանին, եւ եթե այդ խնդիրը լուծվի, ես կարծում եմ գալիս եմ Լաստանավին, որովհետեւ եթե այնուամենայնիվ հաջողվի այդ ճանապարհը ֆիզիկապես բացել, կարող ապատայի մեր համար Lars-ով անցնելու այդ ձեռնտու լինելը տնտեսավարողների համար համել բավարարվի ֆիզիկապես, էլ այլևս խնդիր չլինի Բաթումով կամ Աջարայով Լաստանավի խնդիր քննարկել։ Իսկ այդ խնդիրը ինչն է մեզ անհանգստացնում, կամ այնքանով որքանով ես եմ դրանով զբաղվել, տեսեք, եթե Լաստանավը ինքը ունի տրամաբանություն, տրանսպորտային ձեռնտու տարբերակա, այդ դեպքում ով է խանգարում, որ բեռնափոխադրողները այսօր վարձեն, ու կա ցորենը իդեպ Լաստանավով է գալիս, եթե չեմ սխալվում, այսինքն այսօր էլ բացառված չի, ու այսօր էլ հնարավոր է դա վարձակալել եւ օգտագործել։ Եթե դուք կոնցեպտ ունեք, կարծում եք ճիշտ է, որ մենք գնենք ու ըստ էության դրանով իսկ սուբսիդավորենք տեղափոխումը, այսինքն քանի որ ինքը լինի մերը, մենք դնենք նենց գին, որ ինքը դառնա Lars-ի ինքնարժեք, այդ սկզբունքից ելնելով էլ ես կարծում եմ ավելի լավ անհրաժեշտության դեպքում սուբսիդավորվի վարձավճարը Լաստանավի, քան այդքան ներդրում անենք ու ինքը հետո արդյունավետ չհամարվի նաև ձեր կողմից, այսինքն այս մասով ես անկեղծ ասած մի հատ էլ կխոսեմ պարոն Պապիկյան հետ, բայց ես կասկածում եմ, որ մենք պատրաստի լուծումներ ունենք ու սենց որոշում կկայացնենք, որովհետև ինքը վստահաբար, եթե այդ տարբերակը աշխատող է, այդ դեպքում բեռնափոխադրողները արդեն կվարձեին, ոնց որ օրինակ ծորեն ներմուծելիս
իրանք վարձում են, բերում են, ինչքան գիտեմ, նույնիսկ սեփականատեր էլ կա Լաստանավի, որը օգտագործում է։ Այսինքն այս իմաստով հարցը իհարկե օրակարգային է, բայց որոշում կայացնելու հասունություն դեռևս մշակված նյութ անկեղծ ասած ես չեմ տեսել։ Գազի հետ կապված տեսեք, ինքը ես ասեմ, իր սահմանին գնի վրա ամենա մեծ ազդեցություն ունի մատակարարման եւ տարածման տարիֆը, եւ եթե այդ խնդիրը մենք ԵԱՏՄ-ում կարողանանք գալ միասնական ստանդարտի, ապա երկկողմում արդեն երկկողմը կմնա, դուք ճիշտ եք մտածում, կարող է ինքը գոնե կմնա նաեւ Վրաստանի տարածման պատճառով, հաստատ լինելու է պայմանավորվածության անհրաժեշտություն, բայց ամբողջ ցանկությունը նա է, որ այդ երկկողմ հարաբերություններում քննարկվի մինիմում ինչ-որ հարցեր, այսինքն ոչ թե այդ գնագոյացման ամբողջ բաղադրիչների շարքը, այլ մի երկու հարց, ենթադրենք ինչ արժի Վրաստանով տարանցումը կամ չարժի, որովհետև ԵԱՏՄ կանոններով միևնույն է, մի օր ինքը դառնալու է բորսայական ապրանք, որպես ապրանք, եթե մատակարարման տարիֆն էլ պայմանավորվածություն լինի, այսինքն տեղ մնալու է երկկողմում պայմանավորվել շատ փոքր բաղադրիչի շուրջ, իսկ հիմա պայմանավորվածությունը ամբողջ բոլոր բաղադրիչների շուրջ է, եւ նույն վիճակում են ԵԱՏՄ-ը, ձեր հարցին պատասխանելով ասեմ, որ այո, բոլորը ֆիքս, սակայն Ղազախստանը տենց խնդիր չունի, Բելարուսը ճիշտ մեր իրավիճակում է, Ղրղստանում մի քիչ սպეციფიկ վիճակ է, որովհետև իրանց հետ հարաբերություններում գազի գինը որոշվում է ռուսական կողմը, որոշվում է սպառողի մոտ, այդ միջանկյալ հանձնաժողովի լծակը ղրղզական կողմը չունի, այսինքն բայց այս շատ թե քիչ, բայց ամենտեղ միասնականա, որևէ մեկը բացի Մոլդովայից ֆորմուլայով չի աշխատում, ես մամուլից գիտեմ, որ Մոլդովան է ֆորմուլայով աշխատում, բայց այդ ֆորմուլայով այսօրվա գնանկումը ժամանակի մեջ դեռևս մենք պետք է գնահատենք, այնուամենայնիվ դա այժմ գինա, թե այդքան էլ չէ, որովհետև նույն Մոլդովան ժամանակին մի քանի ամիս առաջ գինը եղել է, ես կարծում եմ 250-ից ավել, ամիսներ առաջ տենց է եղել, որ պետք է մի օր հաշվել, թե ինչքան ժամանակ է այդքան եղել, ինչքան ժամանակ է այդ լողացող սկզբունքի պատճառով ինքը ցածր եղել, միջինացնել, ինչպես դուք ասում եք, նոր որոշել հիմա տենց պայմանավորվածություն ձեռնտու է, թե ձեռնտու չի, ամեն դեպքում ռուսական կողմը պնդում է, որ մեր գինը արտոնյալ է նույնիսկ հիմա, սա իրանց պաշտոնական դիրքորոշումն է։ Շնորհակալություն, ես արձագանք եմ, ուրեմն մի երկու ենթահարցներ առելով, ուրեմն տեսեք, գազի մասով այն հայտը, որ Գազպրոմ Արմենիան ներկայացնում է, ու հաշվարկներին ես ծանոթ եմ, բնականաբար այսօր սահմանի վրա 165 է, բայց այդ սակագնի հաշվարկի մեջ 135-ի ռեժիմն է գործում, ոնց որ 150-ի ժամանակ եղել, այսինքն 150-ից դարել է 165, բայց իր հաշվարկով գործում է, այսպես ասած, 135-ի ռեժիմը, բայց ես հիշացնեմ, որ 15 թվականի հունվարի 1-ից, երբ որ 189 դոլարից իջավ 165, այն ժամանակ սակագինը չիջավ, սա նշանակում է, որ 4 տարի, մինչև հիմա, այսինքն 5 տարի, կարծեմ տարեկան 8-9 միլիարդ դրամ, այսինքն արդեն 40 միլիարդից ավել ինքը ստեղ պլյուս ունի, եւ այդ 135-ի ռեժիմը, որ ինքը ասում է, սա էլ ինքը մեկնաբանում է 13 միլիարդ դրամ որպես, հիմա սա պլյուս մինուս ավել, կարծեմ այդ 36-7 միլիարդի ժամանակ ինչ որ սպորտային համալիր են կառուցել, թե ինչ են արել, չգիտեմ այդ հանրային ծառայությունների հանձնաժողովը այդ ներդրումային ծրագրին ոնց հա ուրեմն հավանություն տվել, թե ինչ արել, այսինքն եթե հիմա մենք շարունակում ենք, այլ կերպ ասած, մեկը մեկին կոմպենսացնում, այսինքն որ իջել է եւ այլն, այսինքն ինքը գալիս է որոշակի կոնսենսուսի, սա մեկ, այսինքն այս չլինի, որ եւս մի տարի անցավ, անդադ գալիս ենք այդ դրան, հետո նորից մի տարի անցավ, այդ հարցերը չի լուծվում, էլի ստեղ երևի ինչ-որ լուծում պետքա գտնենք, եւ մեկ էլ մի հարց, որ սենց ենթհարց ասեմ, դուք քանի որ այս համավարակի միջավայրում ենք ապրում, ուրեմն եթե չեմ սխալվում, ԵԱՏՄ-ը որոշում կայացրեց ժամանակավոր, որ չգիտեմ, մեկ տարովա, թե միջև տարվա վերջա, որ պարենի և դեղորայքի գծով մենք երրորդ երկրներից ունենք 0% մաքսատուրք, ահա, սա
անհրաժեշտ է իհարկե եւ այս պարագայում հետարքիրա ձեր կարծիքը որ եթե մենք դեղորայքի ու պարենի գծով ունենք 0% արդյոք պետք չի որ մենք սահմանի վրա որ ավելացված արժեքի հարկ են գանձում այդ սահմանի վրա բիզնեսմենները որ շրջանառու միջոցի կարիք ունեն Varkavor en petutsyan yev men ganzenk. Asink EATM-ից տենց չի, գալիս է միջև հաջորդ տարվա 20 ավելացված արժեքի հարկը, տեղում արտադրվածը նույնն է, բայց երրորդ երկրից պետք է սահմանի վրա NDS-ը մուծվի։ Այն դեպքում, երբ որ երրորդ երկրից մենք այդ նույն դեղորայքի ու պարենի համար զրոյացրել ենք մաքսատուրքը։ Իհարկե դրանք տարբեր են, մաքսատուրքն ու NDS-ը նույնը չի, նա ուղակի հարկի բնույթ ունի այսպես կոչված, նույն պայմանական եմ ասում, մի քիչ NDS-ը ուրիշ է, բայց միևնույնն է, շրջանառու միջոցի վրա ազդում է եւ ինչի՞ պետք է բիզնեսը 97 թվի հուլիսի 1-ից սկսած, երբ որ մեր հարկային համակարգը նոր էր ձևավորվում, հետ բաց թողնումային վերահսկողություն չկար, այս չկար, անընդհատ բիզնեսը էսելես համավարակի պայմանները, որ փող չկա, ինքը վարկավորի պետությանը, մեր փոխանակ մենք աջակցենք։ Ես ասեմ, որ օրինակ դեղորայքի շուկայում, չնայած կողքից թվում է, թե այս են միակ բացառիկ բաներից է, որ աշխատում է դեղը, 40%-ով շրջանառությունը իջել է։ Չեք կարծում, որ այդ սահմանի վրա, եթե այնտեղ մաքսատուրք հանենք, ստեղել NDS-ը սովորական ռեժիմի բերենք, ոնց որ ԵԱՏՄ-ից։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մելքումյան, տեսեք, այդ դրա մասին չէի ասում, որովհետև 20 թվականին ենք այդ խնդիրը լուծել, բայց իրոք այսօր ըստ էության մի զգալի չափ բարենի եւ դեղորայքի ըստ էության այս տարի մենք ազատեցինք մաքսատուրքից, բայց բոլոր երկրների համար։ Ի տարբերություն է վավերացած համաձայնագրի, որը մենակ Հայաստանին է, սա բոլորի համար ազատված է։ Ձեր ասած հարցը մեր քննարկումների օրակարգում կա, զուգահեռ շահութարկի կանխավճարների հետ միասին։ Ես հիմա լիազորված չեմ ձեզ վերջնական պատասխան տամ, թե ինչ որոշում կկայացնենք, բայց ավելացված արժեքի հարկ եւ կամ շահութարկի կանխավճարների մեխանիզմի բարեփոխում մեր այսօրվա օրակարգում կա, ես կարծում եմ մոտ ժամանակ, ես գիտեմ, որ դուք էլ նախաձեռնություն ունեք, ես գիտեմ, վստահ եմ, որ ինչ-որ զուգահեռ կգանք, կսկսենք արդեն մտքեր փոխանակել շատ ավելի կոնկրետ, որովհետև մենք էլ ենք այդ հաշվարկների մեջ, տեսնենք, հիմա ավել բան չասեմ, բայց հասկանում եմ հարցը և կա նման օրակարգ, իսկ ինչ վերաբերվում է, դու գազետ կապած հարցը։ Հա, այդ ամեն ինչ արձանագրվել, ես տեսել եմ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հաշվարկը եւ ոնց որ թե ձեր ասած բոլոր խնդիրները հաշվի առածա, թե չէ հնարավոր չէր մի իրավիճակ, որ գինը սահմանին ավելացել է 2 տարի առաջ $15, իսկ այսօր այն հաշվարկները, որ ես տեսել եմ, ըստ էության սակագնի ավելացում ոչ բոլոր խմբերի համար ենթադրվում է ընդամենը 4%-ով, այսինքն եթե ձեր ասած այդ ռեսուրսները հաշվի առաջ չլինեին, դա ուղղակի հնարավոր չէր լինի, որովհետև նա $11 է, սա 15, այսինքն ես վստահ եմ, որ այդ ամեն ինչը հաշվի առած է եւ բաց թափանցիկ կներկայացվի հանրության դատին։ Դուք ճիշտ եք նկատել, այդ ընդեղ էլի 2007 թվականից եղել են տես տարբեր ռևերսներ, որը բոլորը հաշվարկված են, ես ամեն դեպքում տենց եմ զգում հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հաշվարկից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, զգում եմ, որ ուզում եք արձագանք եք երևի, խնդրեմ։ Խնդրեմ, չէ, ինչքան շատ համակողմանի ինֆորմացիա լսենք, ըստ երևույթին հարկերի մասով, չէ, շահութարկի հարկային արձակուրդների մասով, խնդրեմ։ Ավելացված արժեքի հարկից նախ սկսենք, դուք իրավացի եք, բայց պետքա որպեսզի մինչև վերջ արդար լինենք, ասենք, որ որոշակի զարգացումներ այդուհանդերձ եղել են, եւ հիմա ըստ էության երամսյակի է վերածվել այդ ժամանակահատվածը, որտեղ երամսյակն ավարտվելուց հետո և նախկինում եթե պարզեցված ընթացակարգը կիրառելի էր ավելի մեծ սահմանափակումներով, հիմա դա էլ է ավելի ազատականացվել, այսինքն ըստ էության որոշակի փոփոխություն կա, բայց ինչպես պարոն Գրիգորյանն ասեց, դա մեր օրակարգում է, ուղղակի պետք է հաշվի առնենք, որ դա հետևանք է ունենում, այսինքն մի կողմից մենք ուզում ենք գնալ դրան և դրա ուղղությամբ քայլեր ենք անում, որպեսզի ուղղակի հարկերը
արդեն արել ենք եւ ընդհանրապես բերը տնտեսավարողի վրա նվազեցնելու ճանապարհով մրցունակությունը բարձրացնելուն միտված լինի քաղաքականությունը եւ մյուս կողմից մենք նախատեսում ենք որ արդեն ներկա պայմաններում կարծում եմ երեք նաեւ ակտիվ քննարկում ա եղել ձեր նախաձեռնության Պարոն Մելքումյան, մենք անպայման լուծում պիտի գտնենք մինչև վերջնաժամկետը եւ պիտի խնդրենք ազգային ժողովին, իսկ վերջնաժամկետը այս հաջորդ վճարման հունիսի 20-ն է, բայց մենք գիտակցում ենք, որ ներկա ժամանակը չի կարող գնահատվել որպես բնականոն, հետեւաբար լուծումը պիտի առաջարկենք եւ պիտի խնդրենք ձեզել, որպեսզի այդ որևէ լուծման, ինչը որ կգա քննարկման արդյունքում, հնարավորինս օպերատիվ արձագանքել եւ մինչև վերջնաժամկետը այդ վճարման որևէ ուղությամբ լուծման հասած լինենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես կարճ արձագանքեմ, հա, դուք լավատեղի եք բնականաբար երեկվա տնտեսական հարցերի հանձնաժողովում քննարկմանը, բնականաբար հարկային արձակուրդի իմ նախագիծը բացասական եզրակացություն ստացավ, չնայած անհասկանալի է, թե եթե երկուսն էլ նույն բանն ենք ուզում անենք, ուզում ենք արձակուրդ տանք, ինչի մեր կարողությունները չհերիքում, որ ոնց վերաձևակերպենք, կարելի էր մտցնել առաջի ընթերցում, այդ հիմքի վրա փոխել, ինչքան հնարավոր է, ես դրա պատրաստակամությունը հայտնել եմ, բայց ինչևիցե նշանակում մեր ճանապարհները մի քիչ այդ երևույթի նկատմամբ տեսլականները տարբերվում են, դա էլ նորմալ է, բայց կարևորը որ լուծվի հարցը, ասենք որովհետև ቱրիզմի զբոսաշրջության բնակավարում ես թվերը բերեցի 10%-ն ձեռնարկությունների օգտվել աջակցության ծրագրերից, հա, ափսոս էկոնոմիկայի նախարարը չկա, ես իր հետ ճշտել եի վերջնական թվերը Տերևս այսքանը շնորհակալություն։ Այլ հարցեր կա, հարգելի Տիկին Թանդիլյան, խնդրեմ։ Նախքան մի հարց կուզեի ձեզ ուղղել, պարոն Գրիգորյան, առաջարկում եմ պարոն փոխնախարար Մեղրով տնտեսական մասով, եթե հասարակ ունեք, պատգամավորի հարցնի պատասխան պարզաբանում տակ, որից հետո ես հարցս կուղեմ ձեզ, որ բարձրախոս կա, չէ՞։ Չէ, այդտեղ հա։ Կա, մի հարցի կա, հա։ Շնորհակալություն, կարճ արձագանքեմ, ես մանրամասն տեղեկանքը կտամ մեր հարցադրում տրվող պատգամավորին, այս պահելության պարոն Մելքումյան, դուք էլ եք ինչպես գնացել եք նիստ, անցկացրել եք Մեղրիմ, արձանագրվել է երեք հիմնական խնդիր, որը թույլ չի տալիս շահագործել Մեղրի ԱՏԳ-ն, այսինքն առաջի խնդիրը չունի վերջնական վկայական, սեփականության վկայական, հաշվի առնելով այն այդ հիմնական պատճառը, որ կառուցապատողի հետ կա տարաձայնություն։ Այդ խնդրի կարգավորման նպատակով գործը գնացել է դատարան, առաջին նիստը տեղի ունեցել այս տարի հունվարի 31-ին, հաջորդ նիստը տեղի ունելու այս ամսվա ընթացքում։ Հա։ Հիմա դրան զուգահեռ մենք կադաստրի կոմիտեի հետ աշխատում ենք ժամանակավոր սեփականության վկայական ունենալու կապակցությամբ, որը թույլ կտա այդ գործող արդեն ենթակառուցվածքը, այսինքն պատրաստի ենթակառուցվածքը փորձել շահագործել։ Հաջորդ խնդիրը դա ռեժիմի խնդիրն է, այսինքն մուտքի խնդիրն է, որ պետք է մարդիկ ազատ մուտք ունենան ԱՏԳ տարածք, այսինքն ոչ թե լրիվ ազատ, բայց որոշակի սահմանափակում, այս պահին նրանք փշալարից այս կողմ են գտնվում։ Եվ խնդրի կապակցությամբ եւ նաեւ բարձրացված արձանագրված հարցերի շուրջ մենք աշխատանքներ ենք իրականացրել ազգային անվտանգության ծառայության հետ եւ այլ մարմինների հետ, հիմա ունենք հաշվարկ այդ աշխատանքները, այսինքն տեղափոխելու, սահմանի տեղափոխելու, ինժեներ-տեխնիկական կառույցների տեղափոխման հետ կապված, եւ նախնական արժեքը կազմում է մոտ 543 միլիոն դրամ։ Այո։ Այսինքն այդ մասով է մենք առաջ ընթացում ենք, եւ երրորդ հիմնական խնդիր, այսինքն տարածքը, որը դուք գիտեք Մեղրիգո, այսինքն այս պայն ԱՏԳ-ն եւ իր հարակից տարածքները, այսինքն դա առաջի փուլով նաեւ գնում է տարածքների մեծացմանը, եւ հաջորդ փուլը ճանապարից այն կողմ մյուս տարածքների հաջորդ ընդլայնման մասով։ Հիմա եթե մենք առաջի հատվածը պետք է իրականացնենք, այսինքն մուտքը ապահովում ենք, սկսում աշխատել եւ իր հարակից տարածքը պետք է ընդլայնվի, այդտեղ նույնպես խնդիրներ արձանագրվել, օտարումա տեղի ունեցել ապօրինի ձևով եւ քրեական գործահարուցվել եւ դատական վճիրը կա։ Հիմա դատական վճիրը ուժի մեջ մտնելուց հետո, այսինքն այդ ապօրինի օտարումը իրականացնելու հաջորդ փուլով Մեղրի ԱՏԳ-ն, որը կունենա նաեւ այդ սեփականության վկայականը, կվերցնի կամ կգնի այդ հողատարածքները իրեն հենց կից։ Դրա
Այդ պարագայում մենք կարանք արդեն իսկ արձանագրենք, որ այս երեք խնդիրների, որոնք ունեն արդեն իրա տրամաբանական լուծումը, մեղի ԱՏԳ-ն կսկսի գործել։ Ժամանակի առումով կարող եմ ասել հենց որ թեկուզ ժամանակավոր այդ սեփականության վկայականը լինի, արդեն ԱՏԳ-ն կսկսի գործարարների հետ աշխատել այդ գործող ենթակառուցվածքները, այսինքն պատրաստի ենթակառուցվածքները շահագործման տալու մասով։ Բայց ինքը փոքր է իրականում, թե պահեստային, թե արտադրական ծառայություններ, այսինքն գործնեություն ծավալելու նպատակով։ Մեր համար շատ կարևոր է նաև այդ ռեժիմի խնդիրը, այսինքն մարդկանց ազատ մուտքը ապահովելու, ճակերտավոր ազատ մուտքը, եւ մենք պետք է այս գումարի հարցը նույնպես փորձենք հասկանանք, ոնց ենք լուծում, եւ ինժեներա-տեխնիկական այդ աշխատանքները կառույցների տեղափոխման հետ իրականացնենք։ Կարծում եմ, որ հենց գումարի խնդիրը լինի, դրանք զուգահեռ գնացող process-ներ են։ Եվ մեղրի ԱՏԳ-ն արդեն կսկսի նախատեսված ծրագրով առաջի, այսինքն իր փուլով սկսի աշխատել։ Հողերի խնդիրը, հարակից հողատարածքների խնդիրը նույնպես կլուծվի, որովհետև ահագին առաջընթաց կա, եւ հաջորդ իր փուլը, այսպես գործարկումից հետո հաջորդ փուլը կլինի ճանապարից այն կողմ մյուս հողատարածքների արդեն իսկ այդ միացումը մեղրի ԱՏԳ-ին։ Քննարկումները մենք ունենք գրեթե ամեն շաբաթ եւ խնդիրը վերահսկողության ներքո է, եւ մեղրի ԱՏԳ-ն շատ լուրջ նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության համար նույնպես, եւ ԵԱՏՄ-ի շրջանակում, որտեղ ԵԱՏՄ-ի շրջանակում կա կարգավորում, որ յուրաքանչյուր երկիր իր երրորդ երկրի սահմանի հետ կապված սահմանակից հատվածում պետք է ունենա ազատ տնտեսական գոտի, դա որոշված է, մեր պարագայում դա մեղրի ազատ տնտեսական գոտին է, կամ այն օդանավակայանը, որը թույլ է տալիս բեռնափոխադրումներ կամ հարակից տարածքներ, որտեղ կարելի է ծավալել ազատ տնտեսական գոտի, մեր պարագայում դա մեղրի ազատ տնտեսական գոտին է։ Ես տեղեկանքը կներկայացնեմ ձեզ։ Շնորհակալություն, հեսա ես զայնը կտամ պարոն Հակոբյանին նորից։ Տեսեք, ուրեմն մենք արձանագրենք, պարոն Գրիգորյան, շատ կարևոր էր փոխնախարարի ներկայացրած տեղեկատվությունը, որ փաստորեն մենք բացասական ռեժիմ չունենք, որ ազատ գոտին պետք է շահա, դա քայլա, որտեպ մի պահ անհասկանալի էր։ Երկրորդին վերաբերում է 543 միլիոն դոլարին, սա նշանակում է այն, ինչ որ ես 543 միլիոն դրամին, այն ինչ որ ես պարոն Ջանջուղազյանին ասացի, սա կլինի ըստ երևույթին մի քանի տարվա ծրագրերի մի մասը, այսինքն սահմանը հետ ենք տալիս եւ հետո ենթադրում ենք, որ էլի պետքա հողեր զերկվեն, որ մեծանա։ Այսինքն թույլ տակ, մի վարկյան ես, այսինքն սա նշանակում է, որ մենք 543 միլիոն դրամը բյուջեի չպետք է դրվի։ Ահա, այսինքն սա նշանակում է բյուջետային ծրագիր է։ Հիմա այսինքն երբ որ այդ բյուջեի 21 թվականի քննարկումները կգնան, դուք նախաձեռնելու եք, չէ՞, որ այդ գումարը դրվի։ Սա մեկ, այսինքն ոչ թե գանք, ասենք, բայց փողը պարոն Ջանջուղազյանը չասի, բայց որտեղից անենք, դնենք տեղ։ Այսինքն կարծում ենք, որ եթե մեր հանձնաժողովի աջակցությունը կա, հիմիկվանից արդեն այդ ծրագիրը ներկայացնենք, ոնց որ գրել ենք, սա տալու։ Մյուսը, ինչ որ դուք ասում եք ժամանակավոր վկայականը ձեռք բերելու համար, դուք նայել եք իրավական կարգավորում, այսինքն դատական որ փուլում կարելի է ժամանակավոր վկայական ստանալ, որպես ինքը սկսի գործել եւ ինքն էլ հենց հողեր ձեռք բերի, հա, այսինքն կարծեմ հիմա ամսի 18-ին է այդ դատը նշանակված, այս առումով հետ շնորհակալություն, պարոն Մելքումյան, այդ գումարը մենք մեր ցանկությունն է նաև այս տարի միձևի հայթայթել հնարավորության պայմաններում եւ այդ գործընթացը այս տարի անել, եթե մենք պետքա գնանք հաջորդ տարվա բյուջետային գործընթացներում նախաձեռնել, դա նշանակում է, որ 21 թվականի բյուջեում այս 540 միլիոնի մասին խոսքը, դա մյուս տարի նոր մենք կարող ենք այդ աշխատանքները իրականացնել։ Հիմա, այսինքն, եթե այս տարի ստացվեց եւ մեր ցանկությունն է հիմա կարճ ժամանակներում փորձում ենք հասկանալ, ուղղակի այս պանդեմիայի իրավիճակը ահագին փոփոխություններ է կատարում։ Ժամանակավոր վկայականի հետ կապված մենք կադաստրի կոմիտեի հետ աշխատում ենք, անկախ այն հանգամանքից, թե հունիսին ինչ դատական, այսինքն 18-ին վճիռը ինչպիսի կլինի, կարող է նաեւ հետաձգվի կամ լինի հենց վճիռ,
մենք կա որոշակի պարզաբանում, որ կարող ենք ունենանք ժամանակավոր վկայականը եւ ժամանակավոր վկայականը արդեն թույլ կտա, որ ԱՏԳ-ն սկսի գործել, թեկուզ նաեւ այդ սահմանափակված մարդկանց տեղաշարժով մուտքով սահմանափակված պայմաններով, որտեղ դուք գիտեք այնտեղ կան արդեն գործող ենթակառուցված, պատրաստի ենթակառուցված, որը պետքա շահագործվի։ Ակոբյան, խնդրեմ։ Ես նախ ուզում եմ մենք հասկանանք փաստորեն այս process-ի ծերը, մի քիչ ծայրը երևում, հա։ Ես մի բան եմ ուզում հարցնել, պարոն փոխնախարար, սահմանի տեղափոխման դժվարությունը ի սկզբանե առաջացել էր հենց հողային problemների հետ կապված, այսինքն մարդիկ, որ անօրինական հողեր էին օտարել, դրա պատճառով էր, չէ՞, ի սկզբանե, որովհետև խնդրում եմ ես հարցին պատասխանեք, եթե հողերի հարցը լուծվում, ապա ինչու է նորից այդ անցակետի փոփոխման խնդիրը առաջ գալիս, եւ երկրորդը, դուք ձեր խոսքում անդրադարձ չունեցաք Մեղրու խոշորացված համայնքապետի առաջարկին, այն 40 հեկտարին, որ ինքը որպես համայնքապետ ցանկություն հայտնեց դրամադրել։ Կուզեի նաեւ հասկանալ այս մասով ինչ որ քննարկումներ կա, թե չէ, եթե չէ, պետք է խնդրեմ, որ այս հարցին եւս ուշադրություն դարձնեք, որովհետեւ 40 հեկտարը բավականին լուրջ հողատարածք է եւ բավականին լուրջ խթան կարող է հանդիսանալ այդ ազատ գոտու կայացման գործում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես նշեցի այդ հատվածի մասին, ուղղակի չնշեցի հենց կոնկրետ 40 հեկտար, դա ճանապարհի մյուս կողմն է, համայնքապետի ասած, դա մտնում է զարգացման երկրորդ փուլի մեջ։ Եթե մենք այս առաջի փուլով Մեղրի ԱՏԳ-ն չշահագործենք եւ այդ տարածքները, իր հարակից տարածքները, որոնց նկատմամբ կա այդ քրեական գործը եւ վճիրը կա, այս պայդրությամբ թողենք մենակ ենթակառուցված կա, այսինքն պատրաստին եւ ճանապարհի մյուս կողմը գնանք ընդլայնման ճանապարհով, այսինքն այդ հատվածը, որը ճանապարհ պետք է անցնել, ինքը չի կարող դիտարկվել որպես առաջնային փուլ։ Այսինքն քննարկումը եղել է, ընդունվել է եւ դա իգիտությունը ընդունում է, որ Մեղրի ԱՏԳ-ի զարգացման երկրորդ փուլը պարունակելու այդ 40 հեկտարի օգտագործումը, միացումը Մեղրի ԱՏԳ-ին։ Ինչ վերաբերում է այդ սահմանի, այդ փշալարի հետ կապված, այն տարածքները, որոնց հետ կապված, դրանք պատկանում են երկու սեփականատերի եւ այդ գործը կա, քրեական գործը եւ վճիրը կայացվել է, հիմա տարածքների վերցնելու խնդիրն է, դրանք փշալարերի հետ կապ չունեն, դրանք զուտ ֆիզիկապես, եթե ԱՏԳ-ն է Մեղրի, դրա կողքի հարակից տարածքներն են, որ ինքը պետքա ունենա, որտեղ այդ պահեստային արտադրական տարածքների համար անհրաժեշտ են, իսկ փշալարերի հետ կապված, այսինքն այդ մաքսային, այս պետական սահմանի հետ կապված, դա ռեժիմը ապահովելու համար, այսինքն մարդկանց ազատ մուտքը, այսինքն որոշակի չափով ազատ մուտքը, որտեղ դա ազատ տնտեսական գոտի է, որոշակի փոփոխություններ ունի, դա զուտ էս գործողի հետ է կապված, եւ այդ 543 միլիոնը, որ կա, դա վերաբերում է հենց այս պահի դրությամբ Մեղրի ԱՏԳ-ն ոնց որ կա իր սահմանին։ Շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, հարցականք չունի։ Տեսեք, փաստորեն մենք մի փոքրիկ բան ռեզյումե անենք, այսինքն ճիշտ ասում, մեր գործընկերը, որ ոնց որ թե եկանք, որովհետև ձեր գործընկեր Ավակ Ավանեսյանը, երբ որ նախորդ անգամ քննարկում էինք, ասում կարա 5 տարի դատը գնա, ոչինչ, թող դատը գնա, մենք արդեն տենց ենք գնում, էլի, բայց տեսակ, որ կյանքը ստիպեց, որ դատը դատ, բայց մենք պետք է այդ գործը առաջ տանենք ժամանակավոր վկայականի կարգավիճակով, եւ փաստորեն Այն ինչ որ դուք ասում եք, 1.8 հեկտար է դա, մենք ստեղ քարտեզով բանով, ԱԱՑ-ի փոխտնօրենը, կարծեմ գեներալ Մելքոնյանն էր եկել էր եւ նայել էին քարտեզով, ես համարապա զորքերի հրամանատարը, այսինքն այդ մի հատվածն է հետ գնում, այնտեղ որտեղ որ այդ գույքի հետ կապված դատ կա, նա մնում է իր տեղը, հա, այսինքն դուրս է գալի, որ այդ սահմանը սենց պետք է գնա փշալարերի այդ ապորինի ձերկրված գույքով գաստեղ ու ճանապարով բանը գետնանցում անցնի վերև, որ հետո այդ հողերը տրամադրեմ, մենք սխեմատիկ պատկերացնենք, ասենք այդ վիճակն է լինելու, ասենք դուք ճիշտ եք ասում, հիմա 1.8 հեկտարը պետք է սկսի շահագործվել, հետո մենք երկրորդ փուլով գնանք այդ 40 հեկտարի իրացման ճանապարհով, բայց 1.8-ը ես էլ եմ հակված, որ պետք է սկսի, եւ դա շատ կարեւոր է, հենց որ սկսեցիր, ինքը կշարունակվի, թողեցիր ինքը տես տարիներով, մենք որովհետեւ գնացինք տեսանք, հա, մենք եղել ենք տեղում, հասկացել ենք սխեմատիկ այդ բոլորը պատկերացնում ենք, որտեղ կողքն էլ արդեն այդ սահմանն է Իրանի հետ, սրանք հոշախկաված երևույթներ են։
Այլ հարցեր, հարգելի գոր։ Ահա, խնդրեմ։ Եթե կարելի է մի վերջին հարց շատ կարծ։ Հարցս կապ ունի մաքսատուրքերի հետ։ Պարոն Գրիգորյան, դուք նախ ուզում եք արձանագրել, արդյոք մենք ավելի ճիշտ հասկացա, որ ավելի քիչ վճարում ենք ընդհանուր մաքսատուրք ու ստանում ենք ավելի շատ։ Եվ հարցս վերաբերվում է գործակցին 1.11-ից 1.22, որ դարձել է։ Դուք դա ձեռքբերում արձանագրեցիք, որպեսզի մենք կարողանանք կարծիք ունենալ, պետք է իմանանք համեմատության մեջ մնացած երկրների մասով որևէ փոփոխություն եղել է թե ոչ, եթե եղել է այդ նույն իմաստով ինչքան։ Շնորհակալություն։ Ես որքան որ հիշում եմ քննարկումների դետալները, Հայաստանի Հանրապետության ավելցուկը և Ղրղզստանի ավելցուկը, չափերը չասեմ, բայց մոտավորապես նույն տիպի, բաշխվել է Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի միջև ու ամենամեծ չափը, այսինքն եթե պայմանական ընդվորում, ես կարծում եմ մերը 1.09-ը պետք է լիներ, այսինքն սենց եթե նայենք ինչքան ենք հատկացրել, 1.09-ը, 1.09-ը պետք է լիներ, բայց 1.22-ը, ոնց որ այդ ավելցուկն է, 12 միլիարդն է դրանց տարբերությունը, և բնականաբար իրանց, բայց այդ երեք երկրների մոտ հավասար չի իջել, սա լրիվ սուբյեկտիվ պայմանավորվածությունն է անկեղծ ասած, ինքը ոչ մի տրամաբանություն չունի, ուղղակի երկրի ղեկավարները նստել են, մենք անընդհատ այդ հարցը բարդացրել ենք, մի օր ուղղակի հավաքվել են և որոշել են, որ պետք է այս այս կոէֆիցիենտները լինի, ու հանձնարարվել է բնականաբար մշակել, քննարկել միասնական, բայց ինքը քանի որ տարբեր երկրներ տարբեր պահի են անդամակցել, և ստատիստիկ բազան ԵԱՏՄ-ի այդքան էլ հասուն վիճակում չի, որպեսզի կարողանան լուրջ անալիզիկա անեն, պայմանավորվածությունը, որ ես հիշում եմ, երկրների ղեկավարները արձանագրեցին, որ մի հատ ցիկլ անցնի կյանքային, այսպես կոչված, տենց էին արտահայտում, որից հետո դա նույնպես կլինի ավելի ալգորիթմիզացված պայմանավորվածություն, որը կունենա սկզբունք, ես պահին ինքը ուղղակի տենց է որոշվել։ Շնորհակալություն պատասխանի համար, դե որ բիզի արձանագրեին, որ քանով են մեր երկրի ղեկավար արդյունավետ բանակցել, ուզում էի հասկանալ մնացած երկրներում ինչքան տոկոսով է այդ աճը արձանագրվել, օրինակ ասենք Հայաստանի դեպքում, ասենք 10-11% է ըստ էության աճը արձանագրվել, մնացած երկրների դեպքում հասկացա, որ սուբյեկտիվ է կողմնորոշումը կամ որ վիճակագրական, ով երբ է միացել, դա էլ միգուցե կապ ունի, բայց եւ այնպես այդ տոկոսային հարաբերությունը, կարող եք թեկուս հետագայում հնչեցնել, թե ինչքան է ամեն երկրի համար բարձրացել մաքսատուրքի այդ սահմանաչափը։ Ես նույնիսկ կուղարկեմ ձեզ, նրանց չի բարձացել, Տիկին Թանդիլյան, դա երկուսինը բարձացել է երեքի հաշվին, ինքը միևնույնն է, ոնց որ 100 միավոր հավաքագրվում։ Հասկանալի է, միտեղից որ պակասվան, մեկին է բարձանում, ուզեմ հասկանամ, մյուս, այլ բոլորի մեջ, մեկին որ բարձացել է, մյուսին նվազել է։ Ես կուղարկեմ, բայց վստահեցնում եմ, որ բարձացել է Հայաստան, Ղրղստան, նվազել է Ղազախստան, Բելարուս, Ռուսաստան, ընդ որում ոչ հավասարաչափ, այդ էի պատմում ձեզ, այո, ամենամեծ բեռը վերցրել է Ռուսաստանը իր վրա, հասկանալի, մեր ավելացման պարագայում, այս երկու երկրների ավելացման։ Թանդիլյան, ես մի բան ավելացնեմ, ուրեմն տեսեք, որտեղ այդ քննարկումները մեր հանձնաժողովում արել ենք, ուրեմն երբ որ 15 թվականին մեզ տվել են արտոնություններ, այդ 937 ապրանքների գծով 3-5 տարով, հենց այդ արտոնությունները տալով զուգահեռ ասել են այդ տուրքը այսքանից ավել չենք տալի ձեզ, 1.09-ը կա, իսկ եթե այդ արտոնությունները չլնեին, այդ տուրքը բարձր կլներ, մաքսատուրքը, այսինքն ասում եմ, տալիս եմ քեզ արտոնություն, նրա հաշվին չեմ բարձրացնում, և պարոն Ջանջուղազյանը ինձ կուղի, եթե ես բանանեմ, ուրեմն եթե չեմ սխալում, 15-16 թվականին մենք ընդհանուր մաքսատուրքերը առանց ԵԱՏՄ-ի հաշվարկած 107 միլիարդ դրամ ա եղել այն ժամանակվա համար մոտ, հա, 100, չէ, 45 միլիարդ, 47 միլիարդ դրամ, որ 100 միլիոն դոլարի կարգի, հետո մի անգամից 1 տարի, 200 տարի հետո մենք 200 միլիոն դոլարով ավել ենք ընդհանուր առմամբ, ասինքն շահել ենք դրա արդյունքում, ասինքն կապում եմ մաքսատուրքի չափը արտոնության հետ, չենք տալիս արտոնություն,
Մաքսատուրքդ կարար բարձրներ, որովհետև դու կստանայիր, իսկ եթե չէ, նշանակում է դու տեղ շահում ես։ Հարգելի գործընկերներ, այլ հարցեր, հարցադրումներ չկան, շնորհակալություն պարոն Գրիգորյան, եւ հիմա մենք հրավիրենք արտաքին գործերի նախարարի տեղակալ պարոն Քոչարյանին, շատ կարճ պարոն Քոչարյան, դուք ներկայացնեք այս արտաքին քաղաքականության հատվածը եւ տարածաշրջանային, եթե հարցեր կլինեն, մենք շնորհակալություն, շնորհակալություն, ահա։ Համեցեք պարոն Քոչարյան, շատ հակիրճ։ Շատ հակիրճ կլինեմ։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, իհարկե ես կփորձեմ ավելի շատ ներկայացնել արտաքին բաղադրիչը, չնայած ինքը կազմակերպությունը տնտեսական է, բայց բնական է ակտիվ արտաքին քաղաքականություն է վարում, դա երկու ուղղությամբ է դրսևորվում։ Առաջինը դա առանցին սուբյեկտների հետ կնքել ազատ առևտրի կամ արտոնյալ առևտրի ռեժիմի պայմանագրեր, որը նախորդ տարի մեր նախագահության ընթացքում, երբ որ հատուկ ուշադրություն դարձրեց արտաքին բաղադրիչին, առավել ևս արտահայտվեց։ Մասնավորապես առաջինը եղել է ժամանակին Վիետնամի հետ, ստորագրվել է Սերբիայի հետ, երբ որ Երևանում էր կայանում բարձրագույն այդ խորհրդի նիստը Եվրասիական տնտեսական միության, բոլորս հիշում ենք, որ այստեղ էին և մեր բարեկամ Իրանի նախագահ Ռոհանին, այստեղ էր գտնվում նաև Սինգապուրի վարչապետը, Ռոհանին մասնակցում էր, քանի որ մոտակա օրերը հենց պետք է ուժի մեջ մտներ այն համաձայնագիրը, որը կնքել է Եվրասիական տնտեսական միությունը Իրանի հետ ժամանակավոր այդ ազատ առևտրի գոտու մասին։ Իդեպ միանգամից ասեմ, ինչ ժամանակավոր, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ ինքը բանակցում է ուրեմն առևտրի համաշխարհային կազմակերպության հետ, և այդ առումով պայմանագիրը կոչվում է ժամանակավոր, որովհետև երբ որ այդ բանակցությունը ընթացքում կարող են ինչ-որ բաներ փոխվել։ Բայց ընդհանուր առմամբ դա լիարժեք համաձայնագիր, և այստեղ նորից հիշեցնեմ, նախաձեռնողը պաշտոնապես դիմել է Եվրասիական տնտեսական միությանը, Հայաստանի Հանրապետություն առաջարկով սկսել այդ գործընթացը, որը սկսվեց և հաջողությամբ ավարտվեց։ Սինգապուրի հետ էլ, երբ որ Սինգապուրի վարչապետը ստեղ էր, ևս կնքվեցին համապատասխան համաձայնագրեր, այսինքն այդ պրոցեսը գնում է։ Կան հիմա այլ սուբյեկտներ, որոնց հետ գնում են բանակցություններ, այդ թվում նաև օրինակի համար նշեմ Իսրայելը, և մյուս ուղությունը դա դիտորդի կարգավիճակն է։ Դիտորդի կարգավիճակ այսօր ունի միայն մեկ պետություն, դա Մոլդովանը, և պատահական չի, որ այդ նույն բարձրագույն խորհրդի նիստին Երևանում էր գտնվում Մոլդովայի նախագահ Դոդոնը, որը բոլոր նիստերին մասնակցում է, բայց դա ենթադրում է, որ կազմակերպիչը պարտադիր պետք է տեղեկացնի բոլոր անդամ պետություններին, և միայն և միայն բոլորի համաձայնությամբ, նույնիսկ դիտորդի կարգավիճակ ունեցող սուբյեկտը կարող է մասնակցել նիստերին, ընդ որում մասնակցում է միայն բաց մասի նիստերի, փակը ոչ։ Դիտորդի հետ հիմա գնում են այսօր կոնկրետ բանակցություններ կան, դիմումներ կան, դա արդեն 2019 թվականը չի, այս թվականն է, բայց այնուամենայնիվ տեղեկացնեմ, որ դիմել է Կուբան և դիմել է Ուզբեկստանը դիտորդի կարգավիճակ ստանալու համար։ Ավելին, ժամանակին դա շատ նուրբ խնդիր էր, մենք շատ մեծ ջանքեր ենք գործադրել, որպեսզի դիտորդին, այն պետությանը, որ ստանում է դիտորդի կարգավիճակ, նրա առջև դրվեն բավականաչափ լուրջ պայմաններ, և դա բխում էր Եվրասիական տնտեսական միության պայմանագրի 109-րդ հոդվածից, որ ասում է նրա մասին, որ այն պետությունը, որը ցանկանում է դիտորդի կարգավիճակ ստանալ, նա պարտավորվում է չկատարել քայլեր, որոնք վնաս կհասցնեն որևէ անդամ պետությանը կամ կազմակերպությանը ամբողջությամբ։ Եվ մենք հասանք նրան, ես այդ բանակցությունները սկսվեցին, երբ որ Մոլդովայի հարցն էր դրված, մենք հասանք նրան, որ այն կարգը, որը ընդունվեց, այնտեղ հստակ ֆիքսված է, որ պետությունը, որը որ դիմում է անդամակցության համար, անում է դա առաջի գործադիր իշխանության ղեկավարի առաջի դեմքի մակարդակով, հենց ավելի շուտ ֆիքսենք, որովհետև կան նախագահական, կան խորհրդարանական պետություններ, դիմում է այդ պահին նախագահող երկրի առաջի դեմքին, և այդ դիմումում նա պարտավոր է
հստակ ֆիքսել, որ պարտավորվում է պահպանել այդ 105-րդ հոդվածով այն պարտավորությունները, որ պետք է պահպանի դիտորդ դառնալու։ Երբ որ Կուբան դիմեց, ի դեպ մենք դա պատահական չէինք արել, որովհետև ժամանակին փորձեր կային, խոսակցություններ կային, մեր համար ոչ այն ընդունելի, այսպես ասեմ, պետությունների անդամակցության դիտորդի կարգավիճակ ստանալու հարցում, այդ խոսակցությունները կային, դա վերաբերում է մասնավորապես Ադրբեջանին։ Եվ երբ որ Կուբան դիմեց, մենք եղանք շատ բացախնդիր, որովհետև իրենք դիմելիս այդ մասը չէին նշել։ Մեր պահանջով հետևական իրենք լրացրեցին։ Եվ արդեն երբ որ դիմեց Ուզբեկստանը, ինքը ևս դա նշել իր դիմումը, այդ հարցում մենք կլինենք հետևողական։ Ամեն դեպքում իհարկե դիտորդի կարգավիճակը կարևոր է, ու դուք ուշադրություն դարձեք այդ հանգամանքի վրա։ Եթե դիտորդ պետությունը պարտավորվում է չկատարել քայլեր ի վնաս, դա նշանակում է, որ ինքը ինչ-որ առումով կաշկանդված է։ Այն պետությունը, որ է դարձել դիտորդ, դու արդեն տեղ ունես իրեն ասելու, դու ես հարցում քայլ ես կատարել, որը Հայաստանի Հանրապետության շահերի դեմ, իսկ դա հակասում է կոպարտավորություններին։ Երևի այսքանը արտաքին Վրաստանը Իրան էլ տարածաշրջանը դա ոնց որ երկկողմանի է, ոչ թե ինչ ընդհանուր։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, հարցեր։ Ինձ թվում է շատ համակողմանի ներկայացրեց պարոն Քոչարյանը, Տիկին Թանդիլյան, հա, մեր նիստ ավարտվեց։ Դեպքում այո, շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, այսօրվա նիստն էլ ավարտեցինք, վաղը սկսելու ենք ժամը 9-ից վարչապետի աշխատակազմի բյուջետային ծրագրերը քննարկելու, որից հետո կշարունակենք սոցիալական, առողջապահական եւ կրթության ու հարագից ոլորտների քննարկումներ։ Շնորհակալություն։